Միացյալ Նահանգները բոլոր իր ռազմական ուժերը կենտրոնացել է Իրանի շուրջ եւ մեծ քանակի ռազմական Եւ դեռ շարունակում է կուտակել։ Եւ դեռ շարունակում է։ Այսինքն պատերազմի հավանականություն կա։ Միշտ էլ կա։ Իրանը ասում է, համ պատրաստ ենք մենք բանակցություն, զուգահեռ պատրաստ ենք պատերազմին, այսինքն չի բացառվում Իրանը, որ նույն ժամանակ, որ բանակցություն է ընթանում, պատերազմ էլ է ստեղծի, ինչպես տեղի ունեցավ անցած անգամ, երբ որ բանակցությունների ընթացքում էր։ Եւ Իրանը ասում է, որ մենք բոլոր համ պատերազմի համար պատրաստ ենք, համ բանակցությունների մեջ։ Բանակցությունները իհարկե, եթե ցանկանում է պատերազմական այդ ուժերը կուտակված է եւ այդ տերմինաբանությունը եւ սպառնալիքները, որ գալիս էր, որ շուտով սկսում է ռազմական գործունեություն, բայց դադարացվեց եւ գալիս են բանակցությունների սեղանին, հիմա կարող է ժամանակ են առնում, ժամանակ են ձգձգում, ժամանակ են ուզում առնեն, որպեսզի ի վիճակի գա Իրան ռազմական ուժերը ամենապատրաստած վիճակում կա, կամ կարող է տեսնում են հնարավոր է, որ Իրան էլ պատասխան տա եւ այդ գործունեությունները, այդ ռազմական գործունեությունները երկար ձգձգվի, դրա համար է հիմա իրան գտնվում են բանակցություններին շուրջ։